այս կոնֆլիկտներ ես ներգրավեցի մեջ, ես ասացի հեռանամ։ Դու ես որոշել բաժար ուստա, կարաս գնաս, ես քեզ ուշ չեմ անում։ Տեսա, ոնց կռիվ գալ մղած։ Իրան տեսելով, ջացելով դուրս է նայում, բան չել են իմ տղային հաթաթատվել, որ երեխուսը հրաժարվի։ Դու էլ իր խորդում ես, պհեցիս աննորմալի մինը։ Շարոխ, մի ու էլ տորը գնա, անդեղ հիմարություններ աննորմալ մարդ չէ միք, շարոխ, մի ու ամենի չկրողի տոցողան։ Իմ հարազատները դեմ էին, հիմա դանոսիս երբ որ եկանք ասետ իմ կյանքը քոսը քերի վրայա, ես չէի կարող որ չգամ։ Հիսաբաց լուսամուտներ, այսօր, 11:30-ին, Pan Armenian TV-ի եթերում։